Այս երգը միշտ ուզում է դիկին Սուսաննային հիշեցնում տեղահանությունն ու անտերության մատնված տունը։ Մարաղայից 26 տարի առաջ հեռացավ, բայց այդ օրերի ապրումները առ այսօր իր հետ են։ Մեր տները, մեր գյուղը, մեր տները, մեր տները թորքը քանդելալու։ Խոխաս աղջիկս մուջեր, աղջիկս ամուսնացեր են, խոխաս պատճարավոր, մին թերավ կրակոսներան, խոխան հանելին գյուղից, նորից ետմ տարան, ասեմ գյուղոզ, կինեմ գյուղոզ, խոխաս մերին կացիմ, մամ, մամա տոնը տեսալ, ասեմ հա, մամա տոնը ունցա, ասեմ լավա, բայց անիչ խապլմ խոխայիս, խոխես խապլմ, ասեմ կանդվաս չլող լավա, Кацам норит свора узалам макри, масам нужери норит ки кам донус. Аш че? Анхайт паханг. Бош на пахалын ка, уран кам мэс пахчы сарал. Кан карнерес азадинг. Ис эля аманур хишвам есим донус. Текус те донум тирал. Се хога минин чилав. Баш че? Тисернак инма ес хишвам им буйнус. Իր ծաղկաշատ տունը մնաց հին Մարաղայում, դիկին Սուսանան ու նոր Մարաղայի բնակչությունը շրջանի ղեկավարների գլխավորությամբ ծաղիկ են խոնարում իրենց համագյուղացիների հիշատակին։ Ապրիլի 10-ը վերհուշի, ցավի ու ոգե կոչման օր է։ Հակամարտության պատճառով իրենց ունեցվածքն ու տունը կորցրած բնակիչները հիշում են, թե ինչպես հեռացան գյուղից, կարծում էին կվերադառնան։ Neçli ştil ben lav kartoska yersin spesiyalar amen hiç ralan kır neçli kaç halın ki ka kaç halın ki ka mi çev desnakan artem ver el heto asalın gemikli abasniya unsu karatsala barzasang verevi yuharan ka ne yes tesed akren zamanak idik çoş tarik anar neçli barzasalın haykacı Նախքին Հասանգայա գյուղը դել արդեն դրանից հետո այդ գյուղ չեկանք։ Ես հիմա եմ հանգիստ պատմում, բայց որ հիշում եմ արդեն վերապրում եմ, դուք որ ինձ հրցնում եք արդեն ես այդ բանը սկսում վերապրել, նորից գյուղում թա արդեն ընդդղենք։ Մարաղայ և Մարգուշևան գյուղերը միասին Լենին ավանի կազմում էին։ Մարգուշևանն էլ զգացել է ադրբեջանական վայրագությունն ամբողջությամբ։ Սլավի Գրիգորյանը կարծում է, որ այս երկու գյուղերում կատարվածի մասին պետք է ավելի շատ խոսվի և չարագործները կրեն իրենց պատիժը։ 10 սիմվոլ նահանգ մտել են։ Ճիշտ է, սահմանը Մարաղանա, որից հետո արդեն մտել են նաև մեր այդ Մարգուշևանը, որտեղ էլի ահագին տներեն տաներել վարել եւ մի ընտանիք է համ տղեն, համ հորը։ Տանկի հետից կապել են քաշտուղը։ Եվ տենց կարելի ասած մի 12-13 հոգի, 13 մարդիկ, էլի խոշկանգել են, սպանել են, գոհատել են նույն տարածքում։ Բայց միշտ էլ հիշում եմ մենակ Մարաղան։ Դա պատճառը ինչա ես կարում չեմ իմանում, բայց այնուամենայնիվ տանկ երկու գյուղերը միասին նույն ցավը տարել են։ Ջարդերից հետո Մարաղայի բնակիչները համախմբվեցին, Սլավի Գրիգորյանը հիշում է, թե ինչպես վերադարձավ ու դարձավ գյուղի առաջին բնակիչներից մեկը, եւ հենց գյուղի կենտրոնում տեղադրեցին իրենց ձեռքերով ստեղծած հուշակարը՝ Մարաղայի զոհերի հիշատակին։ Մարաղեցիների մի մասը մնաց Արցախում, հիմնեցին նոր Մարաղան, մյուսները սփռվեցին աշխարհով մեկ։ Այսօր նոր Մարաղային փորձում են հիմնել իրենց Մարաղան, նմանեցնելով հնին։ Նժբախտություն տեսած գյուղացիները ավելի միասնական են։ Ապրիլի 10-ին նրանք արդեն թորների հետ են ծաղկեպսակ դնում, հույսով, որ թորներն ու ծորները երբեք չեն տեսնի իրենց տեսածը ու կապրեն խաղաղ ու ապահով Արցախում։ Մարիամ Սարգսյան, Հայկ Բաբայան, օր։